պատգամավոր կամ այլ պաշտոնյա դառնալ։ Ես ուզում եմ, որ հանգիստ ապրենք մեր երկրում, որ այս երկիրը շարունակի մնալ հայկական և չունի խառը հայ ադրբեջանական կամ միայն ադրբեջանական։ Եթե այդ մարդը, եթե այդ մեր վերած փաստարկները, որ հենց տենցել ու լինելու համոզի չէ, համեցեք, եկեք իրար հետ այդ խնդիրը լուծենք։ Սեղանին հիմադրված է խաղաղությունը, ինչա դա է վտանգավոր։ Ես կարծում եմ, որ այդ բանը լուծվող չի, այդ խնդիրը լուծվող չի։ Ինչ է լուծվող չի, որովհետև հյուսիս հարավ և արևմուտք այդ բանը և թուղիները նախ իրար հակադիր են։ Աշխարում այսօր կռիվների մեծ մասը այդ հյուսիս հարավ, թե արևելք արևմուտք կռիվի մասին է։ Այդ մեկ։ Երկրորդը, նույնիսկ եթե այդ խաշմերուկ աշխատի, նույնիսկ եթե տեղի ունենա հրաշք այդ խաշմերուկ աշխատի, այդ ենթակառուցվածքները Հայաստանն չեն։ Այսինքն հարավային երկաթուղային գծերը Ռուսաստանին են, գազատարը Ռուսաստանին է, սպասարկումը Ռուսաստանը։ Հայաստան նույնիսկ չի կարողացել որոշի Հայաստանով անցնող իրանական գազի խողովակի տրամաչափ, այսինքն դա ի՞նչ խաչմերուկ է և ինչով է այդ հյուսիս հարավ այդ խաչմերուկը հայկական լինելու։ Լինելու է ռուսական, Հայաստան շահի հետ է քիչ է կապ ունենալու, որ ասեմ վտանգավոր է, վտանգավոր չի, ուղղակի չլինելու։ Այսպեսի մի հարցակ, խոսում են սահմանները բացելու մասին Ադրբեջանի հետ, ասում են սահմանը բացելու դեպքում այնտեղից կարող ենք բեռնափոխադրումներ կատարել, ներմուծումներ, մի խոսքով գազի ներմուծման մասին են հույս հայտնում, հա, Թուրքիայի հետ սահմանը բացելու դեպքում տնտեսության զարգացում են ակնկալում, Հայաստանի խաղաղություն են ակնկալում, սա որքանով է հնարավոր այն պայմաններում, երբ որ Ադրբեջանն արդեն իսկ 240 կիլոմետր տարածք զավթել է ու որևէ ձևով հնարավոր չի լինում այս իշխանությունների կողմից այդ տարածքը հետ վերցնել։ Այդ պայմաններում ինչ վտանգներ։ Ես ուզում եի ձեր հարցի երկրորդ մասով պատասխանել, որ բացի Հայաստանից դա ով է ուզում։ Կա մի երկրորդ ուժ, որը ուզում է դա։ Այսինքն դու պետք է այդ հարաբերությունները հաստատել ես Ադրբեջանի հետ, գոնե համաձայնեցնես քո ցանկությունների ու հնարավորությունների բանը, շրջանակը, իսկ Ադրբեջանը ակնհայտորեն ոչ թե ուզում է խաղաղության պայմանագիր ու բեռնափոխադրումների ազատ շրջանառություն, այլ ուզում է Հայաստանը ընդհանրապես, ուզում է հայկական գործոնը որպես հարավկովկասյան քաղաքական իրողություն, քաղաքական իրողության մաս հայկական գործոնը վերացնի։ Իհարկե ինչն է պետք բեռնափոխադրումներ կազմակերպել Հայաստանի տարածքով։ Եվ ոնց որ ԵԱՏՄ-ի նիստին ասեց Ալիևը, ահագին ինքը առանց Հայաստանի էլ թողունակություն է Բեռների, ավելի քան ինքը կարող է թույլ տալ, և ամեն օր էլ ավելացնում այդ հնարավորությունները, թե երկաթուղով ընդվորում, երկաթուղով ենթակառուցվածքներով, որոնք իր տնօրինության տակ են, ոչ թե ռուսների, ամերիկացիների կամ ուրիշ։ Ես ասում եմ, եթե Հայաստանում փորձեն հայկական ենթակառուցվածքներ ստեղծել, երկաթուղի կլինի, գազատար կլինի, դե այդ պրոյեկտի մասին կարելի է սկսել մտածել, բայց քանդեր դրանք մերը չեն, դրանց պատկանելությունը թույլ չի տալիս դրան հայկական խաչմերուկ ասել։ Դա կարելի է ռուսական խաչմերուկ, դա կլինի, կարելի է ռուս-թուրքական խաչմերուկ, դա կարելի է ադրբեջանական խաչմերուկ, իրանական խաչմերուկ, բայց ոչ հայկական խաչմերուկ։ Ես չեմ հիշում, որ ասել եմ անկանխատեսելի են լինելու, բայց ամեն դեպքում մի փուլ, մի մակարդակ ավելի բարձրացնելու, ամեն հաջորդ փուլին մի մակարդակ ավելի բարձրացնելու համար մեզ պետք է քաղաքացիների աջակցությունը, տվյալ պահի գործողությունները պայմանավորված են բացառապես քաղաքացիների մասնակցությամբ, այսինքն չենք կարող մենք 20 հոգով, 30 հոգով, 50 հոգով անենք 1000 հոգու գործ, դա ֆիզիկապես անհնար է, էլի, և իրազեկման ակցիաները, որոնք մենք իրականացնում ենք ամեն օր, հենց դրան են ուղված, իրազեկել, որպեսզի մարդիկ հետևեն և եթե խնդիրները իրենց է համարեն, մասնակցեն։ Իսկ արձագանքին ինչպես ես ձեզ ասեմ, էլի,
նախկին փորձը իմ մասնակցություն կազմակերպած եւ մասնակցած շարժումների ասում է, որ պետք է պրոցես դինամիկայի մեջ նայել, կապ չունի 10 հոգի սկզբից մասնակցում սկսել 10,000 հոգի թե 100 հոգի, կարևոր է որ ամեն հաջորդ օր ավելի շատ լինի։ Հիմա այն դինամիկան, որ ես տեսնում եմ, թույլ է տալիս հույս ունենալ, որ շարունակվում է աճի դինամիկան։ Այդուհանդերձ խոսեցիք նախկին ակցիաների մասին, որ իրականացվել եք ու ինչ որ առումով գուցե չեն հաջողվել, հա, կամ որոշակի նախկին սխալներ գուցե, որ արդեն ուղղվել են, որոշակի գործողություններ, որ հիմա արդեն վերանայել են գուցե։ Մերը ես անկեղծ ասած, որ պրոցեսի մասնակցել եմ 90%-ը հաղթել է, ոչ թե միայն մասնակցել եմ որպես մասնակից, չէ, հակառակը, դից 90%-ը, այլ որպես կազմա, որ ես եղել եմ կազմակերպիչներից մեկը համակարգող խորհրդում, եւ չեմ մտաբերում մի բան, հա, հիշեցի նստածույցը, բայց դա 10 տարի առաջ է, էլի 18 թվականին օրինակ 13 հոկով սկսել է ու հաջողությամբ ապսակվել, մի մեկ ում դուր կգա, դա դուր չի գա, բայց դա պրոցես է, որը սկսել է 13 հոկով, դարել է 200,000 հոգի, ընդ որում դինամիկան հենց տենց էլ եղել է։ Եթե դուք կհիշեք, բանը, Նիկոլ Փաշյան թիմը հասել էր Երևան, 2 օր հետո 10 հոգի էին մնացել այդ 1,000 մարդկանցից, այդ հետո 10 հոգին դարձան 100 և ավել 1,000 մարդ էլ, այսինքն նորմալ է դինամիկան։ Ես մի հատ տարբերություն ասեմ, որը իմ կարծիքով ընկած է 20 թվականի ծեսքում ընկած ձախողումների հիմքում, դա խաղաղ անհնազանդության ակցիաները, այս ամբողջ տրամաբանությունը ենթարկեցնել կուսակցական տրամաբանությանը, դա բանա, կարմիր գիծնա, դա այն ինչ պետք է անել։ Դրա համար մեզ մասնակիցները, Միքայելը կուսակցական ա եղել, նախաձեռնությունը սկսելուց առաջ ինքը վայրա դուրս ա եկել կուսակցությունից, դրա համար մեր, եթե կարելի ա դա տենց ասել, համակարգող խորհրդում չեն կարելի լինեն կուսակցականներ, հենց կուսակցական շահը մտնում ա շարժման մեջ, դա այս տիպի շարժման մեջ, ոչ բոլոր տիպի շարժումների մեջ, այս տիպի շարժման մեջ դա վերջի սկիզբն ա։ Եվ եթե նշեմ տարբերություն, ապա սա ապակուսակցականը այդ առումով ինձ թվում է ավելի մեծ շանսեր ունի, քան մյուս տիպի կուսակցական մասնակցությամբ շարժումները։